Արմավիրի խաղողագործները դժգոհ են, կառավարություն են հասել ասելու, որ բերքը փչանում է, մթերող չկա, եթե կա էլ ինքնարժեքի ցածր գնով։ Կառավարությունից խոստացել էին, որ փետրվարին խաղողագործները կունենան պայմանագրեր, ամիսներ անց փաստաթղթերը դեռ կնքված չեն։ Կառավարությունը կոնկրետ ինձ քցել է, սենց ասեմ։ Եթե ես քցել եմ ինձ, մենակ ինչի ցանկացած խաղողագործի քցել է, եթե սենց կոպիտ ասած քցել է, գողականով ասած քցել է, եթե փետրվարին ինձ ասել, որ ես 100 դրամով խաղող եմ մտերելու կամ էլ չեմ մտերելու, ես խաղողը չի մշակ, ես 2 միլիոն այդ խաղի վրա ծախսեմ արել։ Հուլիսի 20-ն է, մենք նախափոխնախարարի մոտ ենք, մեզ խապեց ասեց, լրիվ օկեյ է, սաղ նորմալ է, միջինգինը 130 դրամ, սաղ գործարանները մտերելու են, արխային գնացեք։ Փողնել կա, հիմա եկել է հոգտ, սեպտեմբերի 28-ն է այսօր, ախպեր ասմա։ Ոչ փող կա, ոչ էլ բան կա, գնացեք ձեր գլխի չարը տեսեք։ Աշխատել ենք, սաղ տարին աշխատել ենք երեխեքով, սաղ երեխեքն էլ հետներս մատղար։ Այսօր եկել է օրը փաստի առաջ են կանգնացրել բոլորին։ Խաղողագործներին էկոնոմիկայի նախարարը իրավիճակից ելք առաջարկել էր, ասել էր եկեք քաղաք բանվորություն արեք։ Հալա իմ տեղով պետք աշխատի գյուղում։ Այնքան կոմպիտենտ չի ես հարցում, որ այս խաղող մշակողն ու վերամշակողը դարձել են անտագոնիստական հասարակարգեր։ Ոնց որ խաղողը տանում ես, հանձնում ես մթերողին փոխանակ մի հատ օշնանքով 10 այդ խաղողը, մի հատ քրֆում ես, նորից տալիս, անիցում ես, նորից տալիս։ Պարզվում է, այստեղ էլ նախկիններն են մեղավոր, բայց նախկիններից նախկինները։ Մեր համար առաջին մեղավորը Նոյենն է։ Իչա վարարատի գագաթ, առաջի գործը ինչ էր, որ Նոյեն արեց։ Խաղողի վազը բերես տնգեց Արարատյան դաշտում, մեզ էլ քցեց կրակը։ Նոյից շատ հետո 2018-ին Փաշինյանն էր եղել Արմավիրում, խոստացել, որ խնդիր չեն ունենա։ Ասես վերջ, սրանից հետո խաղողի մթերումը պետք է լինի տոն մեր հայ գյուղացու համար, ու որոշ գործարաններ, հավա մտածելով, որ ես մարդը լուրջ ասում։ Լուրջ էին մոտենում էլի այն ժամանակ, սրանք խոստացան, որ սրանից հետո խաղողի գինը հաջորդ տարի դնելու ժամանակ, որոշելու ժամանակ պետք է հաշվի առնեն պետականորեն ընդունված ինֆլյացիան։ Արմավիրի մարզպետը, որ կառավարությունում բանակցում էր պատասխանատուների հետ, դուրս եկավ, հետագա անելիքներին ծանոթացրեց։ Գնում ենք էկոնոմիկայի նախարարություն, որպեսզի այնտեղ հասկանանք ինչ պլանավորումներ ունենք։ Նախարարի հետ հանդիպմանը գյուղացիները պատրաստված են եկել, մեդալ են վերել, որ հանձնեն, եթե այս անգամ էլ իրենց խաբեն։ Ձելենք իրավիզը, այս մեդալը։ Դա խաբեության առաջին տեղի մեդալը։ Խաբեպաների մեդալը։ Խաբեպաների համար է այս մեդալը։ Այս էս պահելու ենք, որ իջնի տենանք ինչ ասելու։ Նորից մտի խափի, ոնց որ անցած տարի։ Էկոնոմիկայի նախարարությունում Վահան Քերոբյանն ասաց, խոսել քննարկել են, լուծում գտել։ Քննարկել ենք իրար հետ, որ 120 դրամի գինը նվազագույն գինը, այսօր ինքը, ինչքան գիտեմ, հայտարարել է, որ 100-ով է մթերելու, այսօր ես էլ խոսել եմ իրա հետ, կան հարցեր, որի հետ կապված ինքը այդպիսի որոշում է կայացրել, հիմա այսօր մեր խոսակցության արդյունքում որոշել ենք, որ այսօր էլի խոսակցությունը պետք է լինի վարչապետի հետ եւ այլն, որի արդյունքում ասենք փորձենք այնպես անել, որ այդ մեր պլանավորած 120 նվազագույն դրամը վաղվանից գործի։ Հետո Քերոբյանը նշեց, որ հետագա անելիքների մասին կտեղեկացնեն խաղողագործներին, կառավարության որոշում էլ կլինի, իսկ գյուղացիները հեռանալուց առաջ չմոռացան Քերոբյանին հանձնել մեդալը, փաստորեն այս անգամ էլ իրենց խաբված զգացին։ Արփինե Թամրազյան, Լրաբեր։